de Handipumenk Online, Eldorado GTM, Șahavete. Քնչական կոմիտեի տնտեսական հանցագործությունների եւ մաքսանենգությունների քննության գլխավոր վարչությունում անցած տարի նախաձեռնվել է 968 քրեական վարույթ, նախորդող տարվա նույն ժամանակահատվածի 592-ի դիմաց։ Թվով 86 քրեական վարույթով նախաքննությունն ավարտվել եւ մեղադրական եզրակացությամբ ուղարկվել է դատարան։ Պետական բյուջեը վերականգնվել 27 միլիարդ դրամ։ Տնտեսական բնույթի հանցագործությունների եւ մաքսանենգության վերաբերյալ վարույթներով քրեական հետապնդում է հարուցվել 240 անձի վերաբերյալ։ Ակակոռուպցիոն դատարանում այսօր կայանալու է նախկին պատգամավոր ոստիկանապետ Վլադիմիր Գասպարյանի Փեսահարթուր Գևորքյանի ապօրինի գույքի բռնագանձման հայցով նիստը։ Գլխավոր դատախազությունը Գևորքյանից եւ նրա հետ փոխկապակցված անձանցից հոգուտ պետության 1 միլիարդ 390 միլիոն դրամ բռնագանձելու պահանջը ներկայացրել։ Դատարանում քննելու են նաև Երևանի մետրոպոլիտենի նախկին տնօրեն Փայլակ Յայլոյանի ունեցվածքի հարցը։ Դատախազությունը պահանջում է բռնագանձել Երևան քաղաքի տարբեր հասցեներում գտնվող 7 բնակարանները, Կոտայքի մարզի Արին Չամայքում գտնվող գույքը ընդհանուր 702 միլիոն դրամ արժեքով, 535 միլիոն դրամի այլ գույքեր, 3 մեքենա, մասնակցություն 2 ընկերությունում 272 միլիոն դրամ։ Երևանում շտապօգնության բժշկի առողջությանը վնասահասցնելու համար մեղադրանք է ներկայացվել հորը եւ երկու որդիներին։ Հունվարի 13-ին Երևանի Նորաշեն թաղամասի բնակարաններից մեկում հարձակվել էին շտապօգնության բժշկի վրա։ Վերջինս մարմնական վնասվածքներով տեղափոխվել է Արմենիա բժշկական կենտրոն, դեպքի արդիվ նախաձեռնվել է քրեական վարույթ, շտապօգնության աշխատակիցը ճանաչվել է տուժող։ Նախաքննության պարզվել է, որ հունվարի 13-ին ժամը 9:10-ին շտապօգնության խումբը կանչով մեկնել է վերենշված հասցեով։ Այնտեղ բնակվող բուժօգնության կարիք ունեցող տղամարդուն բուժօգնություն ցուցաբերելու համար բժիշկը բուժքրոջը հրահանգել է ներարկել ցավազրկող դեղամիջոց, ինչն առաջացրել է տղամարդու դժգոհությունը։ Վերջինս հրաժարվել է ներարկումից, պահանջելով ներարկել այլ դեղամիջոց։ Դրա ոչ նպատակահարմար լինելու մասին բժշկի պարզաբանումից վրդոված տղամարդը բժշկի հասցեին հնչեցրել է սեռական բնույթի հայհոյանքներ, ինչի շուրջ առաջացած վիճաբանության ընթացքում հիվանդ նաթորը նետել է բժշկի ուղղությամբ, որը դիպել է վերջինիս ոտքին։ Դրանից հետո տղամարդու երկու որդիները արձակվել են բժշկի վրա, ձեռքերով հարվածներ հասցրել նրա մարմնի տարբեր մասերին, մարմնական վնասվածքներ պատճառելով գլխի, պարանոցի և մարմնի այլ հատվածների շրջանում։ 3 ժամը 1-ի սահմաններում ահազանգ է ստացվել, որ Մեղրի քաղաքում մեքենա է այրվում։ Դեպքի փաստով քնչական վարչությունում նախաձեռնվել է քրեական վարույթ։ Մեքենան ոչ թե անզգուշաբար հրդեհվել է, այլ հրկիզել են, իսկ մեքենան պատկանում է Պարեկային ծառայության դասակի հրամանատար Սյունիքի մարզի բնակիչ 37-ամյա Անդրանիկ Աղաթելյանին, և կավարկած, որ ավտոմեքենայի հրկիզման պատճառը կապ ունի նրա աշխատանքային գործունեության հետ։ 3 ժամը 16:30-ի սահմաններում Վարդենիս բժշկական կենտրոնից ահազանգ է ստացվել, որ Վարդենիս քաղաքի Երևանյան փողոցի տներից մեկում հայտնաբերել են կնոջ դիպ։ Ոստիկանները պարզել են, որ ժամը 16:20-ի սահմաններում Գեղարքունիքի մարզի բնակիչ 84-ամյա Մայիսն իր վարած Մերսեդես մակնիշի ավտոմեքենան ավտոտնակից հետընթաց կատարելիս պատահաբար վրաերթի է ենթարկել ոտքը սայթակելու հետևանքով վայր ընկած 75-ամյա կնոջը։ Վերջինս հիվանդանոց տեղափոխվելու ճանապարհին մահացել է, դեպքի փաստով Վարդենիսի քնչական բաժնում նախաձեռնվել է քրեական վարույթ։ 3 ժամը 12:10-ի սահմաններում ահազանգ է ստացվել, որ Ռաֆու 38 հասցեի մոտ Էլ Պասո խանութի դիմաց կնոջ դիկապ։ Շամշյան կոմի տեղեկություններով ոստիկաններն ու քննիչները նշված վայրում հայտնաբերել են Լոռու մարզի 76-ամյա բնակչուհու դին։ Դատաբժշկի նախնական եզրակացության համաձայն արտաքին զննմամբ դիակի վրա բռնության հետքեր չեն հայտնաբերվել։ Հունվարի 27-ին Սևան քրեակատարողական հիմնարկի անվտանգության ապահովման բաժնի ծառայողները խուզարկություն են իրականացրել բնակելի գոտու մասնաշենքերից մեկի հետնամասում գտնվող տաղավարի տանիքում։ Տանիքում պատրաստված թաքստոցից հայտնաբերել են պլաստմասե տարաներ, որոնցում առկա են եղել մարիխուանա տեսակի թմրամիջոցին նմանվող զանգված։ Բացի այդ, թաքստոցից հայտնաբերվել է ծխախոտի տուփ, նույնպես լցված մարիխուանա տեսակի թմրամիջոցին նմանվող կանաչավուն զանգվածով։ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության Սյունիքի մարզային վարչությունում ստացված օպերատիվ տվյալների հիման վրա ձեռնարկված օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում բացահայտվել եւ կանխվել է Իրանի Իսլամական Հանրապետությունից Մաքսանենք ճանապարով Հայաստանի Հանրապետության տարածք առանձնապես խոշոր չափերի թմրամիջոցներ տեղափոխելու դեպք։
Այսպես, ձեռնարկված օպերատիվ հետախուզական համալիր միջոցառումների արդյունքում պարզվել է, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները Իրանի Իսլամական Հանրապետության քաղաքացու հետ միասին նախնական համաձայնությամբ միմյանց գործողությունները փոխլրացնելով սույն թվականի հունվարի 25-ին Իրանի Իսլամական Հանրապետությունից Մաքսանենք ճանապարհով իրացնելու նպատակով Հայաստանի Հանրապետությունն պատրաստվում ներկրել առանձնապես խոշոր չափերի տարատեսակ թմրամիջոցների խմբականակ։ Համատեղ պլանավորված ու ձեռնարկված միջոցառումների արդյունքում պարզվել է, որ սույն թվականի հունվարի 25-ին հայ-իրանական պետական սահմանի Մեղրի քաղաքի հարակից տեղանքում Մաքսանենք ճանապարհով Հայաստանի Հանրապետությունը առաքվել թմրամիջոցի խմբականակ, որը ստացած անձինք պատրաստվել են տեղափոխել քաղաք Երևան։ Հետագայում հանցավոր խմբի գործունեությունը կասեցվել է Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության Սյունիքի մարզային վարչության աշխատակիցների կողմից։ Հանցանք կատարած անձինք ձերբակալվել են, իսկ ավտոմեքենան տեղափոխվել է մարզային վարչության տարածք։ Համապատասխան փաստաթղթերը փոխանցվել են Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեի Սյունիքի մարզային քնչական վարչություն, որտեղ փաստի արդիվ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 393-րդ հոդվածի 3-րդ մասի 2-րդ կետի եւ 399-րդ հոդվածի 3-րդ մասի 2-րդ կետի հատկանիշներով նախաձեռնվել է քրեական վարույթ եւ կատարվում է նախաքննություն։ Ձեռնարկված օպերատիվ հետախուզական եւ քնչական գործողությունների արդյունքում հայտնաբերվել է ընդհանուրը շուրջ 13 կիլոգրամ տարատեսակ թմրամիջոցների նման ող զանգվածներ։ Աշտարակի քրեական հետախույզները ստացան օպերատիվ տեղեկություն, որ անցած տարվա նոյեմբեր-դեկտեմբեր ամիսներին աշտարակ քաղաքի տարբեր վայրերում կայանված մեքենաներից կատարվել են գողություններ։ Հետագա միջոցառումների արդյունքում հիմնավորվեց, որ գողությունները կատարել է աշտարակի Արարատյան փողոցի բնակիչ 27-ամյա երիտասարդ։ Բացատրական աշխատանքի արդյունքում հունվարի 24-ին երիտասարդը ներկայացավ բաժին, որտեղ էլ խոստովանեց արարքները։ Մասնավորապես նոյեմբերի 15-ին Տիգրան Մեծի փողոցում կայանված Honda-ից, իսկ այս տարվա հունվարի 3-ին Պրոշյան փողոցում կայանված ՎԱԶ-2106-ից փորձել էր կատարել գողություն։ Դեկտեմբերի 14-ին Արամ Մանուկյան փողոցում կայանված Renault-ից գողացել էր 87,000 դրամ։ 2 օր անց վերահիշալ ՎԱԶ-2106-ից այնուհետև տարել էր ձեռքի ժամացույց 5,000 դրամ եւ արևային ակնոց։ Միակ պահված գողոնը արևային ակնոցը երիտասարդը հետը բերել էր։ Նույն օրը 27-ամյա երիտասարդը ներկայացվել է Արագածոտնի մարզային քնչական վարչություն, հետո տեղափոխվել ձերբակալվածների պահման վայր։ Հանգամանքները պարզվում են։ Հունվարի 26-ին ոստիկանության Վաղարշապատի բաժնի քրեական հետախույզները տեղեկություններ էին ստացել, որ Աղավնատուն գյուղի մի բնակիչ տանը հողամասում և կից օժանդակ շինություններում ապոյնի մշակում աճեցնում է կանեբ և պահում է թմրամիջոց։ Ձեռնարկված ստուգողական միջոցառումների ժամանակ 66-ամյա տանտերը հայտնել է, որ մարիխուանա ունի և պատրաստ է այն ներկայացնել։ Նախաձեռնված քրեական վարույթի շրջանակում նա իրավապահներին է ներկայացրել ընդհանուր 110 գրամից ավելի մարիխուանայով 5 փաթեթ և 1 տարա։ Նույն օրը Վաղաշապատի քրեական հետախույզները ապոյնի թմրանյութ պայելու և օգտագործելու կասկածանքով Էջմիածին քաղաքի Զվարթնոց թաղամասի գերեզմանատանը հայտնաբերել, ձերբակալել և մեքենայով հանդերձ բաժին են տեղափոխել 37 և 39 տարեկան երկու երևանցիների։ Խուզարկությամբ 39-ամյա տղամարդու մոտ հայտնաբերվել է ընդհանուր 1.30 գրամ հերոինով փաթեթ։ Կազմված փաստաթղթերն ուղարկվել են Վաղաշապատի քնչական բաժին, հանգամանքները նախաքննությամբ պարզվում են։ Ոստիկանության տարածքային ստորաբաժանումների ծառայողները շարունակում են ամենօրյա ակտիվ բացատրական աշխատանքը բնակչության մոտ ապոյնի պահվող զենգզինամթերքի կամավոր հանձման ուղղությամբ։ Արդյունավետեր հատկապես ոստիկանության Տավուշի մարզային վարչության Տավուշի և Իջևանի բաժինների ծառայողների բացատրական աշխատանքը։ Համատեղ իրականացրած միջոցառումների շնորհիվ Իջևանի բաժնում արձանագրվել է ատրճանակ, հրացան, Կալաշնիկովի ինքնաձիգ և ռազմամթերք կամավոր հանձնելու դեպք։ Տավուշի բաժնի ծառայողների ձեռնարկած միջոցառումների արդյունքում Բերդ քաղաքի մի բնակիչ բաժին է բերել Կալաշնիկովի ինքնաձիգ ու ռազմամթերք։ Արդյունավետեր նաև Արարատի մարզային վարչության ենթակա ստորաբաժանումների ծառայողների բացատրական աշխատանքը, Արարատի բաժնի քրեական հետախույզների անչափահասների գործերով և ընտանիքում բռնության կանխարգելման բաժանմունքի ծառայողների ձեռնարկած միջոցառումների շնորհիվ բաժնում կամավոր հանձնել են Մակարով ատրճանակ, Կալաշնիկովի ինքնաձիգ, Ինքնաշեն, Հրացան ու ռազմամթերք։ Բացատրական աշխատանք են իրականացրել Մասիսի բաժնի քրեական հետախույզներն ու վետերանները, ինչի արդյունքում բաժնում արձանագրվել է Ինքնաշեն, ատրճանակ ու ռազմամթերք։ Ողորկափող Հրացանի ու ռազմամթերքի կամավոր հանձման դեպք է գրանցվել նաև Ճամբարակի բաժնի հերթապամասի ծառայողների բացատրական աշխատանքի արդյունքում, արձանագրվել է 1 դեպք։ Դրական արդյունք է տվել նաև ոստիկանության Արմավիրի մարզային վարչության և Մեծամորի բաժնի ծառայողների բացատրական աշխատանքը, արձանագրվել է Կալաշնիկովի 3 ինքնաձիգ, Հրացան և ռազմամթերք կամավոր հանձնելու դեպք։ Գորիսի բաժնի համայնքային ոստիկանների ձեռնարկած միջոցառումների շնորհիվ Շինուհայր գյուղի մի բնակիչ բաժին է բերել Կալաշնիկովի 2 ինքնաձիգ ու ռազմամթերք։ Բացատրական աշխատանքին իրականացրել նաև Արագածի բաժնի քրեական հետախույզները, ինչի շնորհիվ բաժնում կամավոր հանձնել են Կալաշնիկովի ինքնաձիգ։ Կրկին հորդորում ենք ապոյնի զենգզինամթերքը կամավոր հանձնել ոստիկանություն քրեական պատասխանատվությունից խուսափելու համար։
Քրեական ոստիկանության ֆինանսավարկային և մտավոր սեփականության ոլորտում կատարվող հանցագործությունների դեմ պայքարի բաժնում ստացած տեղեկությունները ստուգելիս ձեռք են բերվել փաստական տվյալներ, հարկերից խուսափելու հետևանքով պետությանը պատճառված խոշոր չափերով վնասի վերաբերյալ։ Պարզվել է, որ սահմանափակ պատասխանատվության մի ընկերության տնօրինությունը 2017-ից 2022 թվականների ընթացքում առանց համապատասխան գրանցման որպես վարորդ աշխատանքի է ընդունել 10 անձի։ Վայոց Ձորի մարզի Խաչիկ համայնքի ցանկանյութը Արարատի մարզում գտնվող գործարան փոխելու համար բարորդներն այս ընթացքում կանխիկ ստացել են ընդհանուր 60 միլիոն դրամ աշխատավարձ, սակայն տնօրինությունը թաքցրել է 60 միլիոն դրամի չափով իրացման շրջանառությունը, ինչի հետևանքով պետությանը պատճառվել է 16 միլիոն 600 հազար դրամի վնաս։ Կազմված փաստաթղթերն ուղարկվել են քննչական կոմիտե, հանգամանքները պարզվում են։ Հունվարի 24-ին աշտարակի քրեական հետախույզները ստացել էին օպերատիվ տվյալներ որոշական գյուղի 43-ամյա մի բնակիչ իր մոտ և տանը ապոյնի պահում օգտագործում և վիրացնում է կանեպ տեսակի թմրամիջոցներ։ Նույն օրը ժամը 11:45-ին իր տան մոտ 43-ամյա տղամարդը ձերբակալվեց և տեղափոխվեց ոստիկանության աշտարակի բաժին։ Անձնական խուզարկությամբ նրա մոտ հայտնաբերվեց կանեպանման զանգվածով թղթեփաթեթ, ըստ նրա կանեպն ինքները աջացրել անձամբ օգտագործելու համար։ Արագածոտնի մարզային քննչական վարչությունում նախաձեռնվեց քրեական վարույթ, տղամարդը տեղափոխվեց փակալվածների պահման վայր։ Նույն օրը վարույթի շրջանակներում տղամարդու տանն ու օժանդակ շինություններում կատարված խուզարկությամբ հայտնաբերվեցին կանեպի սերմեր, բույսեր ու ճյուղեր, նաև մոտ 44 գրամ քաշով կանեպանման զանգված։ Նախաքննության հանգամանքները պարզվում են։ Հունվարի 22-ից 29-ը մայրաքաղաքում իրականացված ծառայության ընթացքում Երևանի պարեկները հայտնաբերել են ճանապարհային երթևեկության կանոնների 4571 խախտում, պահպանվող հատուկ տարածք տեղափոխելով 161 մեքենա։ Մասնավորապես հայտնաբերվել է ոչ ստաբ վիճակում մեքենավարող 153, առանց վարորդական իրավունքի վկայականի 255 անձ։ Հայտնաբերվել են հաշվառման համարանիշի հետ կապված 40, ճամրակապված վարելու 221, վարելիս ծխախոտային արտադրատեսակ օգտագործելու 161, վարելիս հեռախոսից օգտվելու 108, հետիոտնի որ ցամանված վայրով անցնելու 451 և 2162 այլ իրավախախտումներ, 133 մեքենա շահագործվել է առանց ապա պայմանագրի, 232-ը տեխնիկական զննություն չանցած, 166-ը արտաքին լուսային սարքերի անսարքությամբ, 277-ը թաղանթապատված դիմապակիով և կողային ապակիներով, բացի այդ տարբեր կասկածանքներով ձերբակալվելու բաժիններ են տարվել 64 անձ։ Նույն ժամանակահատվածում մարզերում պարեկները հայտնաբերել են ճանապարհային երթևեկության կանոնների 9690 խախտում, պահպանվող հատուկ տարածքներ տեղափոխելով 163 տրանսպորտային միջոց։ Հայտնաբերվել է ոչ ստաբ վիճակում մեքենավարող 184, առանց վարորդական իրավունքի վկայականի 605 անձ։ Հայտնաբերվել են հաշվառման համարանիշի հետ կապված 87, ճամրակապված վարելու 1513, վարելիս ծխախոտային արտադրատեսակ օգտագործելու 150, վարելիս հեռախոսից օգտվելու 282, հետիոտնի որ սահմանված վայրով անցնելու 110, արագության գերազանցման 409 և 2901 այլ իրավախախտումներ, 290 մեքենա շահագործվել է առանց ապա պայմանագրի, 1178-ը տեխնիկական զննություն ճանցած, 893-ը արտաքին լուսային սարքերի անսարքության, որից 17-ը բեռնատարներ, 479-ը թաղանթապատված դիմապակիով և կողային ապակիներով, բացի այդ տարբեր կասկածանքներով ձերբակալվելու բաժինները տարվել 39 անձ։